Ahnung, ist das. Somebody. Մահացած են դուք եք անել տղեք, թե քաղաքացիները։ Հա՞։ Դուք եք անել։ Հարված ուժեղ է, դրա համար բացիկը բարձրել է, ռեմենն էլ չէր օգնի։ Հաստատ։ Ռեմենն էլ չէր օգնի, որովհետև շատ հարվածը շատ ուժեղ է, պատկերացրու որ մոտորը ինչ գիրես, մոտորը ինչ։ Եթե նայես մի անգամ Եպքի վայրում շատ եմ տեսում ասուր։
Ինձ է պետք գամ աշկիս։ Ողջույն, ողջույն։ Արթուր, սրանք մի հատ բան արեք, բացեք։ Ենը կերեք ճիշտ ասեմ, ծախտի դենք համար համար լույս եք դա։ Բագաժնիկը բացում, բագաժնիկը։